եղբայրիմ, երկս կիսան քեզ հետ, բերքս եղբայրիմ, ցավը կիսանք մեկտեղ, սարազ մարմնիդ, ես հուր կտամ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախյան երկրորդ պատերազմի հայ զինվորի անկոտրում ոգու խորհրդանիշ դարձած Ալբերտ Հովանիսյանի հայրիկին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար և խոնարհումս ձեզ և մեր բոլոր հերոսների ծնողներին։ Պարոն Հովանիսյան, ձեր որդին Արցախյան երկրորդ պատերազմից հետո, անմահանալուց հետո, ոչ միայն ձեր որդին, այլ նաև մեր ամբողջ ազգի որդին դարձավ, ում լուսանկարը լայն տարածում ստացավ ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Պարոն Հովանիսյան, ուզում եմ այսօր խոսենք Ալբերտի մասին ներկայով։ Ինչպիսի մանուկ էր Ալբերտը։ Ալբերտը միշտ շատ հանգիստ, բայց գիտեք ոնց ասեմ, ինքը համ հանգիստ էր, համ խելացի, երբևիցե չէր անի մի բան, որ այդ վատն էր։ Ասենք այնպես չէր է, որ մենք միշտ իրան ասենք սա չի կարելի, նա չի կարելի, ինքը ուղղակի այդպես մեծացել է, ու երբևիցե չի եղել մի բան, որ ինքը արած լինի ու մենք իրան նախատենք, չկա այդպես բան։ Ինքը միշտ շատ զգուշավոր էր, միշտ, ու երբ որ իրան մի բան հարցնում ենք փոքր ժամանակ, երբ որ ասում ենք Ալբերտ, ասենք էս մի հարցը ոնց հա, ինքը անպայման իր կարծիքը արտահայտում էր, իսկ երբ որ հաճախում էր ինքը մանկապարտեզ, մի սենց բան ուներ, այս սկզբնական ժամանակները, մամային ասում էր, մամա կլինի մնաս այստեղ։ Բայց հետո ինքը կամաս-կամաս մի քանի օրվա մեջ սովորեց, որ չէ, ինքը պետք է մնա և այդտեղ պետք է սովորի մի խոսքով։ Ձեր միակ որդին էր, չէ, պարոն Հովանիսյան։ Այո։ Ինչ նախասիրություններ ուներ մանուկ հասակում, որոնք արդեն պատանի հասակում ավելի կատարելագործեց։ Ես գիտեմ, որ սպորտով է զբաղվել։ Հա, ինքը միշտ սպորտն է շատ ընդունել, կարատեով էր զբաղվում, դոքանդոյով, անգամ այդ տարիքում իր տարիքայինների մեջ առաջի տեղ էր գրավել ու շատ ոգևորված էր ինքը ու միշտ իր մտածածը նաև, որ ինքը ասում էր, ես պետք է ուժեղ մարդ դառնամ, երբ որ բանակ գնամ, աստված չանի, եթե պատրաստ լինի, ինքը ֆիզիկականը պետք է տեղը լինի։ Ինչ նպատակներ ուներ, որոնք ավաղ կիսատ մնացին։ Երազանքների նպատակներ։ Նախ իր այդ դպրոցական տարիքում, արդեն այդ ավակ տարիքում ինքը ուզում էր պատիվ ունեմ ծրագրով գնար, բանակ, հետո ինքը շատ այդպես բան էր, գիտեք ոնց, զգուշավոր ամեն հարցում, ինքը պետք է իմանա ամեն հարցի լավն ու վատը, մինչև սենց ասեմ, էլի լրիվ չի մանա խորքային, ինքը չի անի այդ։ Ինքը ուներ ընկերներ, ումից հարցնում էր, ծառայեկից ընկեր, որ ծառայել էին արդեն, հետո ինքը ասեց, ես ուզում եմ գնամ պատիվ ունեմ ծրագրով, ասի դե ոնց կգտնես, դե ասեց, այդ հետագայի համար լավ է, ինձ իմ համար ավելի շատ դռներ կբացի ու տենց, քնություն տվեց, քնությունը ստացավ 30 բալ, բայց անցողիկը 29-ից 31 բալն էր, չգիտեմ ինչի չանցավ, ինչ էր պատճառը, հետո ինքը դնես մի քիչ ընկճվել էր, ասեցի դե բան չկա ոչինչ, բայց գնաս էլի կծառայես քո համար, հիմա տարբերություն չկա, պատիվ ունեմ ովա թե ինչով ա, ու այդպես երբ որ արդեն այդ ժամանակահատվածը պետք է ինքը ընտրեր, որտեղ ժամանակ չունենք այդ ավարտելու հետ պետք է լիներ, երբ որ այդ չեղավ, ինքը սկզբից սենց ընկճվել էր, հետո ասաց դե լավ է, կծառայեմ սովորական, ասես, ոչ մի խնդիր, ասի, լսի, դու այնքան խելացի ու իմաստուն ես, որ դու ամեն տեղ կհասնես քո նպատակին, ինքը միշտ լիձեռ էր, միշտ, ամեն հարցում, տենց մի հարց չկա, որ ինքը չկարողանար կազմակերպել ու հասցներ իր դրական ավարտին։ Պարոն Հովանիսյան, այսինքն և զգուշավոր էր, և իր տարիքին համապատասխան ավելի հասուն էր, այդպես հասկացա, ճիշտ է։ Հա, հա։
Պարոն Հովանեսյան, ի՞նչ նպատակներ ուներ առաջիկայում, բացի հա բանակի հետ կապված պատիվ ունեմ ծրագրի մեջ ընդգրկվելու, այլ առհասարակ կյանքի հետ կապված, Սլավոնական համալսարանի ուսանող էր, չէ՞։ Հա, ինքը Սլավոնական համալսարանի ուսանող էր, ու դե գիտեք, այնտեղ մասնագիտությունները սենց հա ռուսերենով են ընտրում։ Ինքը ուզում էր, որ շատ լավ ռուսերեն իմանա, իա մասնագիտական ռուսերեն է։ Եվ ասում էր, երբ որ ծառայեմ, վերջացնեմ, գամ, կշարունակեմ ուսումս, քաղաքագիտության ֆակուլտետներ։ Հետո ասում էր, ես իրավաբանականով վերջում բան կանեմ, կպաշտպանեմ և կդառնամ քաղաքագետ իրավաբան։ Ես երբ որ իրան հարցում եմ, ինչ էս այդ ծանր բաները վերցրել քո վրա, ասում էր, այդ ծանր չի, այդ հաճելի է։ Ասում էր, գիտես ինչքան հաճելի է, երբ որ քո երկրի համար ինչ որ լավ բան ես անում։ Այսինքն ինքը երբեք չի մտածել, որ ինքը պետք է մնա Ստվերում, ինքը չպետք է կարողանա հարց լուծի, չէ, ինքը միշտ մտածել է, որ չէ, ինքը երկրի համար պետք է պիտանի մարդ դառնա, ու ասենք այնպես, որ իր ասածը հասանելի և ընդունելի լինի տարբեր պետությունների մակարդակով։ Պարոն Հովանեսյան, կհիշեք մեր հերոսի մանկությունից մի դրվակ, որի մասին հիշելիս ակամայից ժպիտ է առաջացնում։ Մի անգամ, ուրեմն մեր տունն է, սեփական տուն է, ճիշտ է, այնտեղ սեփական ասած մեծ հասկացություն է, ինքը այնտեղ անհարմար, բայց սեփական տուն է։ Մի օր բակում խաղալուց, այդ հողի այդ խաղալուց ինչ-որ կենթանի էր վերցրել, ասես բռնած եկավ տուն։ Ասես տեսեք ինչ եմ գտել, երբ որ Մարին ասես, այդտեղ այդ չի կարելի, բայց ասես այդ։ Մամա ասես ինքը ինձանից փոքր է։ Ուղղակի տենց։ Բայց երբեք ոչ մի կենթանի կապ չունի փոքր մեծ, ինքը երբեք չէր վնասում։ Միշտ իր այդ չգիտեմ ոնց ասեմ, այդ խիղճ ասածը մի քիչ ուրիշ ձև է։ Երբևիցե չի սիրել ինչ-որ բան վնասի, փչացնի, կամ ընդհանրապես ինչ-որ մեկին նեղացնի, ինքը միշտ թույլի կողմն էր ու միշտ պաշտպանում էր։ Ում հետ էր ավելի շատ կիսվում, մայրիկի թե հայրիկի, անկեղծ փոքր ժամանակ մայրիկի։ Իսկ արդեն պատանի հասակում։ Պատանի հասակում ինձ հետ էր կիսվում, բայց ես սենց ասեմ, երբեք չեմ փորձել այդ որպես հայրուորդ շփվել, ավելի շատ մեր մեջ եղել ընկերական, որովհետև ես մի քիչ չգիտեմ, ուրիշ ձև եմ այդ ամեն ինչ ընկալում, հայրուորդի շփումը մի քիչ սահմանափակում է, իսկ եթե դու ընկերական ես շփվում ու կարողանում ես հասնել նրան, որ ինքը նաև իր չափերի մեջ այդ հասկանա, միանշանակ ընկերականը ճիշտ է։ Երբևիցե չի եղել տենց մի բան, որ ես հասկանամ, որ ինքը դրանից առիթավորվում է, տենց բան չի եղել։ Պարոն Հովանեսյան, եղել եք ընկերներ, հար և որդի, բնականաբար կիսված կլիներ նաև, ուներ սիրած աղջիկ, ում հետ որոշ ապագայի հետ կապված պլաններ էր մշակում։ Անկեղծ ասեմ, այդ թեմայի շուրջ ընդհանրապես չենք խոսել, ընդհանրապես, մի քանի անգամ եղել է հարցրել եմ, ասել է, չէ, դե նորմալ է բան, ու ընդհանրապես այդ մասին ինքը չէր խոսում, որովհետև ինքը իր նպատակները ուրիշ էր։ Ինքը միշտ մտածում էր, ինքը պետք է սովորի, աշխատի, իրանը ստեղծի, հետո նոր մտածի դրա մասին, իսկ երբ իրան ասում էր՝ տղա ջան, այդ կավա շատ երկար քաշի, ասում էր՝ ինչքան ուզում ա քաշի։ Պարոն Հովանեսյան, կուզենամ հիշեք Ալբերտին հայոց բանակ ծառայելու օրը։ Այ շատ շատ դժվար օր էր, հունվարի 13-ն էր, երբ գնացինք զինկոմիսարիատ, հետո ընտեղից ավարտան կայան, ու նստած սպասում ենք Ալբերտի ընկերներից, էլի ընկերներ շատ կային, բայց այդ ընկերներից մեկը, ով նաև ընտանիքով ենք մոտ, ու պատահական հանդիպել ենք զինկոմիսարիատում, հետո տենց հարցրեցինք, ինչ կա այստեղ, ասաց, բա մեր տղան էլ զորակոչվում, հետո երբ որ դուրս եկան այդ շենքից, ուզում ենք ծանոթացնենք, իրենք ասացին, մենք արդեն ծանոթ ենք, ու տենց համեն մենք ուրախացանք, որ լավ է, դե ընկերներ են, բան, երբ որ արդեն հավաքակայանում էինք ու այդ բանի քաշելու ժամանակ էր այդ կտրոնների, դե սկզբից այդ ընկերը քաշեց զորամասերը չասեմ, լավ,
ուսումնական կենտրոն, հետո Հայաստանի Հանրապետությունում X զորամաս, Ալբերտը Քաշեձելի նույն ուսումնական կենտրոնը, բայց Արցախի Հանրապետության զորամաս, այդ տղան ասես այդ ընկերը ասես բանով ձերքը խփեց ցեղան, ասես գոնե իար հետ լինեին, ասում դե լավ, կարևորը խաղաղություն լինի, ու այդպես զորակոչվեցին ծառայության, բայց աչքերը արցունքոտ գնաց Պարոն Հովանեսյան։ Չէ։ Շպիտով։ Հա։ Շպիտով գնաց, ուղղակի մենք որ չգիտեմ, դե հատուկ ծնողին, հա, ասես ներքին անհանգստություն կար։ Առավելևս որ միակ ворթ ունեք ճանապարհ։ Հա, ու տենց սենց ասեմ, անկեղծ չենք պատկերացնում այդ ամեն ինչը։ Ես ինքս էլ եմ այդ տարածաշրջանում ծառայության անցե ու շատ լավ տեղանքը պատկերացնելով եւ վտանգը պատկերացնելով շատ լավ դիտակցում եմ, բայց դե բնականաբար չի կարող ինչ որ բան ասել։ Պարոն Հովանեսյան, գոհ էր ծառայության ընթացքից, հաճախ էր զանգում, խոսում։ Անկեղծ ասեմ, ես ուսումնական կենտրոնում, որտեղ որ սովորել էր որպես հրետանավոր, դե այնտեղ շատ խիստ ակարգուք անունը, բայց ինքը դժգոհ չէր։ Երբ որ զրուցում ենք, դե այնտեղ սենց է, մի քանի րոպեով ինչ որ ժամ կար, որ այդ հատվածում կարողանում ենք զրուցել։ Երբ որ զրուցում ենք, դա ասում են ինչ է, սենց ա որը դաս ենք անում, մենք ենք անում, բայց ես իրան մենակ մի բան եի ասում։ Ասում եմ, Ալբերտ ջան, աշխատի որ լավ անցնես այդ ամենը, որովհետեւ մենք պատերազմող երկիր ենք, ամեն վարքյան կարա լինի պատերազմ։ Իսկ քեզանից ու ձեզանից ընդհանրապես շատ բանա կախված։ Քանի որ դուք եք պատերազմի, ասենց ասած աստվածները, դուք պետքա պաշտպանեք դիմացի շարքի տղաներին։ Պարոն Հովանեսյան, կանք Չարաբաստիկ սեպտեմբերի 27-ին այդ օրը խոսել եք Ալբերտի հետ, ինչպես իմացաք պատերազմի մասին եւ հետո։ Անկեղծ ասեմ, ես ամսի 26-ն էր, արդեն ասես լարված մտոնլորտ էր, երբ որ դեռ հենց պատերազմի մասին խոս չկար, բայց ես գիտեի, որ արդեն մի բան այն չի լարված, հա։ Ու միշտ այդ իր հետ խոսել եմ, անգամ ամսի սեպտեմբերի 15-ին իր ծնունդն էր, գնացել էինք ու պատակա մի մատուր գտանք այդ տարածքում, այդտեղ մի քիչ շփվեցինք, բան ու իրան երբ որ ասում է, այս տարածքը, այս հատվածն է, այս հատվածն է, եթե աստված չանի, անա հանջի խնդիր կլինի եւ այլն, դու իմացի, եւ ամենավերջում որ արդեն բաժանում ենք իրարից, ասացի տղաս, գիտես չէ՞ որ վերջի պատրոնը քոննա, ասաց գիտեմ, գիտեմ պապա, արխային, ասացի իս դու ո՞նց ես մտածում, պատերազմ կլինի, ասաց անկեղծ, եթե պատերազմ լինի, ասաց մենք մեր սա հողերը հետ ենք բերելու, ասում դու ո՞նց ես պատկերացնում, այդ ես մի անգամ էլ իմ հարցազրույցներից մեկում ասել եմ, ինքը ասաց մի բարձունք ունենք, որը որ թուրքերի մոտ է, ասաց այդ բարձունք, ասաց այդ բարձունք եմ բարձանալու իմ հրետան հրանոթով, ասաց այնտեղից իջնելու եմ Բաքու, ասաց ես, հա, ասաց այդ ամենը չէ դու կտենես, երբևիցե չի պատկերացնի, որ սենց բան կարար տեղի ունենար, իսկ այդ վերջի օրերին ընդհանրապես կապ չի եղել, վերջի անգամ խոսացել եմ ամսի 28-ին ժամը 1:30 երեկոյան, սեպտեմբերի 28-ին, սեպտեմբերի 28-ին, ու մի քանի բառով ինքը ընդհանրապես դա չէր խոսում, բայց այդ օրը զանգեց մի հատ ուրիշ անծանոթ համարից, ինքը զանգեց, հա, ինքը զանգեց մի հատ անծանոթ համարից, խոսեց ու մի քանի բառ, լավ եք դուք, այդ իր ասած բառերը ինքը ընդհանրապես դա չէր խոսում, նորմալ շփվում էր, ասացի հա գիտեմ որ ձեր մոտ մի քիչ սենց բանա, հա հա ասաց հոգնած եմ պապ, մի քիչ հանգստանա, վա զանգեմ, իրան դաժե չհասցրեցինք ասենք որ գիտես դու ունես նկար, կա ինչ որ վիդեոռոլիկ եւ այլը, ոչինչ բան ինքը չիմացավ, դա ձեր վերջին շփումն է։ Պարոն Հովանեսյան, ասում են, որ բանակը մեր երիտասարդներին կոփում է, ի՞նչ փոփոխություններ նկատեցիք Ալբերտի մեջ այդ ամիսների ընթացքում։ Անկեղծ, անկեղծ ասած կոփում է, որովհետև իրանք բավականին, բավականին շատ հասունանում է միանգամից, չեմ ասի այն ծառայության մասին, որ փափուկ ծառայություն է,
կասեմ այն ծառայության մասին, որ իրականում ծառայություն է, որ հերթապահում են մարտական դիրքերում։ Ումից իմացա Ալբերտի սովելու մասին եւ երբ։ Ճիշտն ասած, այդ օրերի մեջ իմ հայրս վատ առողջ էր, սրտի խնդիր ուներ, հիվանդանոցում բարկաց էր։ Մենք էսս գերլարված վիճակ էր մեր մոտ, ու ամառանոցում է եկա, որ մայրիկիս հետ ուտելիք բան վերցնեի տանը հիվանդանոց։ Ամսի 30-ի օրը, ցերեկը ժամը 12-ից սկս, զանգ եկավ ինձ, «Ալո, ալո, ասի, հա, լսում եմ, ասեք»։ Ու անունը տվեցի այդ հրամանատարի, ինքը ասեց Ալբերտի եղբայրն, ասի, չէ, իրա պապան է։ Ինքը հեռախոսը անջատեց։ Երբ որ հեռախոսն անջատեց, փորձեցի էլի զանգել, որովհետև կապ չկար։ Անընդհատ փորձեցի, ինքը ինձ է զանգում, ես իրան ու չեմ կարողանում։ Հետո երբ որ կապը հաստատվեց, այտենց ասում եմ, որ պետք է մայրս էլ այդ ուտելիքները վերցնել, որ գնանք հիվանդանոց։ Այդ պահին ասաց Ալբերտը, այլ մեր հետ չի։ Ասում եմ, այսինքն մեր հետ չի, բա Ալբերտը զոհվել է։ Ասում եմ, ինչ ես խոսում, ընկեր ջան, ինչ զոհվել, ինչի մասին ես խոսում։ Ասաց ու հեռախոսը անջատեց, որ չեմ կարողանում կապվել։ Դե այնտեղ էլ բոլորս գիտենք ինչ էր կատարվում, ու տենց չկարողացա բավականին ժամանակ կապվել, արդեն վիճակս էլ արդեն ինչ էր, ու փորձեցի մի քիչ ինձ հավաքեմ, ու հասկանամ ինչ պետք է անեմ հիմա։ Տենց հավաքվեցին ընկերներ, բարեկամներ, ամեն մեկը մի ձև, որ ոնց անենք, ինչ անենք, ու հետո կապվեցինք էլի այդ տղայի հետ, մնացական Ավետիսյանի հետ, ու խոսում են տարբեր տղաներ, ասում են, բա Ալբերտը որտեղ է։ Ասում են, չգիտեմ, իրան իջացրել են կոսպիտալ։ Հիմա հարցնում են, որ իջացրել եք, ով ասել, որ զոհվել է։ Ասում են, ովքեր որ իջացրել են։ Ասում, լավ, ովքեր որ իջացրել են, ոնց կարանք իրանց հետ խոսանք։ Դե Ալբերտին իջացրել են սեփական մեքենայով, ինչ որ սեդան, մերսեդեսով, չեմ սպասի անգամ էլի, որ մեքենա դար, ու այդ ընթացքում չեն գտնում Ալբերտին։ Դե քանի որ արդեն ճաստի վրա արձակվել էին, այդ հոսպիտալը սկալանցիայի էր ենթարկվել, և այլն, այնտեղ շատ բաներ կա, չեմ ուզի խոսամ դրանց մասին։ Մի խոսքով, համարյա մի 8-9 օր փնտրեցինք, մինչև գտանք։ Ամբողջ Հայաստանի Հանրապետությունով իշքան դիահերձարաններ կար, իշքան հիվանդանոցներ կար, փոքր կլինիկաներ կար, բոլոր տեղերը փնտրում էինք, ու շատ, շատ մեծ ծավալով, նույնն էլ Արցախի Հանրապետությունում իշքան տեղ կար, այդ կրվորին դաժե ընկերներ ունեի, որ գտնվում են այնտեղ, իրանք բոլորը ման էին գալիս, ու չգիտեմ այդ ամենը ոնց էր, որ ամեն օր, ամեն վայրկյան լուրեր էր պտտվում, որ Ալբերտը ողջ է, ասենց, ու ասենք փորձում ենք այդ իրականության մեջ գտնենք այդ լուրերի աղբյուրը, թե որտեղից այդ աղբյուրը իրանց, այդ որ հասկանան։ Դե գիտեք, այսօր մեդիադաշտը շատ մեծ է, ու այդքանը փորձես կառավարես, որ սուտ ինֆորմացիա դուրս չգա, այդ շատ դժվար է, չնայած որոշ չափով ստացվեց իմ մոտ, իմ գրառումներով, մինչև որ գտնենք, անգամ մի անգամ ինձ մի լրագրող զանգեց, ասեց, ճիշտ է, որ Ալբերտի հետ ամեն ինչ նորմալ է, ասի, ով ազազ ասել։ Բայց չեմ ես տենց են ասի, ասի, սխալ ինֆորմացիա են տվել, ու հասկացա, որ ինքը ոչ թե ուզում էր ճշտել Ալբերտի հետ ամեն ինչ նորմալ է, թե ոչ, ուզում էր ինքը հասկանալ, մենք Ալբերտին գտել ենք, թե ոչ։ Այդ ընթացքում շատ լրագրողների են կապնվել մեզ հետ, զրուցել, ու այնպես որ խնդրում էինք, որ չխանգարեն, որտեղ այդ պահին մեզ խանգարում էին ավելի շատ, քան կօգնեին։ Դաժե իրանք փորձում էին իրանց այդ լրագրողական հետաքնություններով մեզ օգտակար լինեին, ասում էին, կլինի, երբ որ դուք ինչ-որ լուրջ ինֆորմացիա ունենաք, նոր անենք ստացնենք, որտեղ մենք ինքներս էլ չգիտենք ինչ է կատարվում։ Պարոն Հովանեսյան, վստահ եմ, խոսել եք հետագայում ընկերների հետ մեր հերոսի, և ինչ պայմաններում է զոհվել։ Անկեղծ ասած,
ես այդ իմ սուբյեկտիվ կարծիքն ա չգիտեմ, ինձ թվում ա իրան կոորդինատ են տվել, որ իրան խփել, այդ իմ սուբյեկտիվ կարծիքն ա, քանի որ շատ է շրջանառվում արդեն իր անունը, իր նկարը ու իր կատարած սխրանքները, որտեվ բազմաթիվ կենդանի ուժերի վնասը հասցրել թշնամուն, նաև իրանց այդ ռազմական տեխնիկայի ու լուրջ կայանների, որը որ անգամ մենք զարմանում ենք, թե ոնց կարելի հրետանյով նման գործ անել, խնդիր կատարել, բայց արդյոք արել է, անուններ չեմ տա, բայց գիտեմ, որ շատ լուրջ վնասներ հասցրել ու անկեղծ կասեմ, խնդիրը եղել է սենց, քանի որ այնտեղ ոչ մեկ բրոնի ժիլետ չի ունեցել, ու իրա վիրավորում եղել է որովայնի հատվածում հիմնականում, ու ձեռք, ոտք, հա, բայց հիմնականում որովայնից է խնդիրն առաջացել ու գլխի հատվածում, չգիտեմ, միգուցե ունենար այդ չարաբաստիկ բրոնի ժիլետը, միգուցե այդպես չէր լինի, չգիտեմ, այնտեղ իրավիրավորման մասին չեն պատմում, որտեղ ոչ մեկ չի կարող խոսա, իրա հետի ծառայող տղաներից մեկը անգամ շատ վատ հոգեկան վիճակում ա գտնվում, ու բավականին երկար ժամանակ ուշքի չէր գալի, հիմա էլ այնպես ա, որ երբ որ իրան բան ես հարցնում, ինքը այլևայլվում ա։ Այսինքն կարծում եք պարոն Հովայեսյան ոսը հայտնվել է հենց թշնամու թիրախում մտադրված։ Պարոն Հովայեսյան, կուզենամ այն վերադառնանք այդ հայտնի նկարի պատմությանը, շատերը չգիտեն այդ ոնց ստացվեց, որ հենց Ալբերտին նկարեցին, հա, կարծում վստահ եմ դուք էլ այդ համացանցում այդ քննարկումները տեսնում եք, կարդում եք, հա, կպատմեք այդ լուսանկարի պատմությունը։ Անկեղծ ասեմ, այդ ուշ երեկոյան, երբ որ նստած հեռուստացույց էի դիտում ու պատահական տեսա Ալբերտին ընկրակելու մասով, փոշին սենց ինքը թափ էր տալի ձեռքով, կնոջս ձեն տվեցի, ասեցի արի, արի, Ալբերտն ա, մեկին ասեց, հա լուրջ, ասի դու լուրջ ես ընդունը, այդքան երեխում ես գիտես գնացին Ալբերտին նկարեցին, հետո անդհատ այդ պահը ցույց էին տալի, հետո երբ որ մի քիչ սկսեցինք ուշադիր նայել, ասինք հայերն է Ալբերտն ա, ու հելը իր այդ չենք խոսացել, ու հետո արդեն այդ նկարի բաները, հետո ինտերնետում հայտնվեց, ու սկսեցին իր անկերները գրել, բա տեսել եք, արդեն ձյաձյա, Ալբերտին ցույց են տալի, տեսել եք իր նկարները, անկեղծ ես այնքան լարված է, իմ ուշքու միտքը մի կողմը հայրս ա, մի կողմը տղաս ա, պատերազմ ա, երկիրն ա, ասենք ես այդ նկարներին, այդ սոցիալցիային ուշադրություն չէի դարձնում, ուղղակի հեռուստացույցով նայում այդ լուրերը, հետո որ արդեն այդ ամեն ինչ եղավ, որ առավոտյան դուրս եկանք քաղաք ու տեսանք, որ բոլոր տեղերի իր նկարն ա տպցրած, անկեղծ համապարտ էինք, համել վաղ կար մեջս, ու երբ որ զանգում էին ինձ տարբեր տեղերից, բա շնորհավոր աչքը դուս լինի, բան ասում էի, ժողովուրդ պատերազմ են, շնորհավոր, ինչ աչքս լուս լինի, ու ընդհանրապես չեմ իմացել այդ նկարի չով ա, այդ ոնց ա եղել, բան, մենակ մի պահ մտածելով մեր հին ձևով, հա, որ բավականին հանգիստ է, երևի այդտեղ, որ այդտեղ նկարահանում են արե, բայց ավաղ հետո, երբ որ շփում եղավ, խոսեցինք, հասկացանք, որ ոչ, անգամ ամենածանր տեղն է եղել, ոչ թե հանգիստ է եղել։ Երբ անմահացավ մեր հերոսը, ասում են, որ ծնողները ինչ-որ բան զգում են այդ օրը, ինչ-որ անհանգստություն, հատուկ, ինչ-որ անսովոր անհանգստություն, դուք կամ մեր հերոսի մայրիկը ունեցել եք։ Անկեղծ ասած, ամսի 29-ին ա եղել այդ դեպքը, 30-ին նոր մեզ ասել են, ես որ ասեմ, այնքան բան վիճակում եմ եղել, չեմ էլ հասկացել, բայց Ալբերտի մայրը ամսի 29-ին ու հենց այդ նույն ժամին գտնվել ա եկեղեցում մոմ վառելուց, ու ասում ա, երբ որ մոմ էի վառում ու աղոթում էի, ասում այդ պահին սենց չգիտեմ ինձ, ասում ես կանգնած լացվում եմ, ես որ բոլոր ինձ են նայում, չհասկանալով ինչի, տենց մայրական զգացումը եղել է, բայց ես անկեղծ ոչ թե չեմ զգացել, չեմ էլ պատկերացել, որ կարող նման բան լինի։
Պարոն Հովանեսյան, հայրենիքի, հայրենասիրության մասին Ալբերտը ինչեր էր խոսում, ինչեր պատմում առհասարակ։ Ինչ էր նրա համար հայրենիքը։ Անկեղծ ասեմ, իր համար հայրենիքը իր տունն էր, իր ծնողն էր, իր հարազատն էր։ Հայրենիքը իր համար տենց էր։ Որտեվ ինքը, ասենց ասեմ, միշտ մտածել է, որ մենք պետք է ունենանք ուժեղ հայրենիք։ Ինքը երբեք չի մտածել, որ պետք է գա մի օր, որ մենք պատերազմում տանուլ տանք, չեմ ասի, պարտվենք, տանուլ տանք։ Պարոն Հովանեսյան, ամիսներ անց Ալբերտին գոնե երազում տեսել եք դուք կամ մայրիկը։ Ես չեմ տեսել, բայց մայրիկը ու քույրիկը տեսել են։ Եվ ինչ էր ասում Ալբերտը երազում։ Անկեղծ, անկեղծ իրենք չեն ասում, որ խոսել են, երբ աղջիկս պատմեց, թե մի անգամ փորձել է գրկի Ալբերտին, ասում է ինքը փոշիացավ, ասում է չեմ կարեցել գրկեմ, իսկ խոսել, այդպես կարա խոսել են, բայց իրենք չմտաբերեն անկեղծ։ Չգիտեմ, ես ամեն օր, ամեն պահ միշտ մտքով իրա հետ եմ, բայց երազ չեմ տեսնում, ու չգիտեմ անկեղծ ես ստաժ ինչ որտեղ ինձ մեղադրում եմ, որտեղ ինքը միշտ գիտեր, որ ես իրան երբեք ոչ մի ժամանակ իրան մենակ չէի թողի։ Պարոն Հովանեսյան, դուք այն եզակի հերոսների ծնողներից եք, ով հայրենիքին նվիրեց ոչ միայն իր ամենաթանկը, որդուն, այլ նաև դուք ինքներդ անձնական ներդրում եք ունեցել այս պատերազմի ընթացքում, և թերևս այն ծնողների շարքին եք դասվում, ով առավել սթափ է գնահատում իրավիճակը, հա։ Պարոն Հովանեսյան, հետաքրքիր է, որպես հերոսի հայրիկ, ինչու ունեցանք այն, ինչ ունենք այսօր, և մարդկային կորուստներ, և տարածքային կորուստներ։ Անկեղծ ասեմ, նրա մեղավորը, ամբողջ մեղավորը մենք ենք, մեր ազգը, ինչ-որ անհատական մեկը չկա, որ ասեմ ինքը մեղավորը, որտեղ այսօր, նայեք ինչ ա կատարվում, այսօրվա դրությամբ մեղադրում ենք նախկիններին, բանակը թալանեցին և այլն, նախկինները մեղադրում են ներկային։ Շաղողոտ, մենք և նախկին ենք, և ներկայ ենք, և ապագա ենք, ովը մեր փոխարեն, մեր պետությունը, պետականությունը, հայրենիքը պահելու, պաշպանելու և ապահովելու, ոչ մեկ, ես ամենը ես ուղղակի տենալով չգիտեմ, ես խելագարվում եմ, ոնց կարելի այսպես ապրել, ոնց կարելի հայը, հայի թշնամի լինել, ես որ անգամ ծնողներին են պառակտում ու չարացնում ու իրար հանդեպ տրամադրում, ես անկեղծ չեմ հասկանում, ես մի մեկն էլ ես է կարամ չարանամ, կարամ աշխարհի հանդեպ չարանամ, բայց ես բացի որ չեմ չարացե, նաև փորձել եմ օգնեմ, փորձել եմ անգամ այդ չարացած ծնողներին, հա, բացատրել, որ տենց չի, մենք չպետք է չարանանք, մեր երեխեքը այսօր նրա համար չեն անմահացել, որ մենք չարանանք։ Լավ, ի վերջո դուք մի բան հասկացեք, որ այդ երեխեքը իրար կողքի պատերազմել են, մեկը մեկին փրկել է իր կյանքով, մենք այսօր ինչ ենք անում, մենք ուր ենք գնում, ուր ենք տանում այս ամեն ինչը, մենք չենք մտածում, որ այսպես ապրելով մի օր այդ նույն թուրքը հասնելու է Եռաբլուր, ու ոնց որ ուրիշ տարածներում է պղծում այդ ամենը, այսօր Եռաբլուրում ավելի ուժեղ կպղծի։ Մենք ուղղակի պետք է գիտակցումով մոտենանք այս ամեն ինչին։ Պարոն Հովանեսյան, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք ձեր կոչով որպես հերոսի հայրիկ։ Ձեր կոչը այսօր մեր սահմանները անառիկ պահող մեր զինվորներին, մեր սպաներին և առհասարակ բոլոր նրանց, ովքեր սահմանամերձ գյուղի բնակիչներին, բոլոր նրանց, ովքեր իրապես դուք չրաճիշտ նշեցիք, սրտացավ են հայրենիքի համար։ Անկեղծ, սենց ասեմ, ես կուզենամ, որ մեր պետությունը, մեր երկիրը, մեր ժողովուրդը ապրի ինենց, ոնց որ մեր հերոս տղաներն են պատկերացրել, ու մենք պարտավոր ենք ու պարտական ենք այդ ամենը անելու։ Իսկ անկեղծ ասած,
Սամանամերձ գոտու այդ գտնվող մեր հայրենակիցներին կասեմ, որ չնկճվեն, ուղղակի չնկճվեն, մինչև այսօր ոնց պահ է պահպանել են, այդպես պետք է շարունակենք մեր զինվորներին խաղաղ ծառայություն. Չգիտեմ, չեմ ուզի, որ կրկնվի այս արհավիրքը, իսկ մեր քաղաքական գործիչներին կասեմ, որ մի քիչ փորձեն հանդարտվել ու ելքային ճանապարհները գտնել ավելի քաղաքական դաշտում, այսինքն չգիտեմ, բանակցությունների միջոցով եւ այլն, որպեսզի ես ժողովուրդը գոնե մի թեթև կարողանա լիցքաթափվել այս վատ իրողությունից։ Ես չգիտեմ, էլ եմ ասում, ես ոչ մի կուսակցության պատկանելություն չունեմ ու չեմ ուզում ոմանց նման քննադատ եմ, էլ եմ ասում, նախկին, ներկա եւ այլն, ամեն մարդ իր ժամանակի մեջ իր սխալներն ա թույլ տվել, մենք էլ անսխալական մարդ չկա, բայց պետք է փորձենք, շտկենք եւ որպես մարդ, հայ մարդ եւ որպես իրավական դաշտում, չգիտեմ, բոլոր դաշտում, ես անկախ ամեն ինչից իմ գրառումներից մեկում անգամ կոչ է արել, որ այլ պետություններ նույնպես ընդգրկվեն այս գործընթացին, որպեսզի այս արհավիրքը չմեծանա ու մեր գերիների հարցը լուծվի, վերջ անհետ կորածների, դեռ մենք շատ տղաներ ունենք, որ հենց իրանց ինքնությունները հաստատված չի։ Ես ամեն օր համարյա շփվում եմ մի քանի ծնողների հետ, կամ մտած նամակներով, զանգերով, շատ է տենց բաները, ես չգիտեմ, ես ամեն օր ապրում եմ, ամեն օր, ու այսպես ասեմ, մեր սփյուռքից, հա, մեր հայրենակիցները շատ են նամակներ գրում, զանգում ու փորձում են, որ այսօր օգնեն այդ ընտանիքներին, ու որպես այդ գործի դեսպան, ասած իրանց բառերով, հա, տեսնում են ինձ, ես մի բան եմ խնդրել, որ եկեք դա օնլայն դաշտով անենք, հա, մի հարթակ ստեղծենք, որ գումարը չգա ինձ, ես տամ, եկեք հարթակ ստեղծենք, ես հաստատեմ, որ այո, այս ընտանիքում այս խնդիրը կա, այս վիրավորումը կա, կամ չգիտեմ, զոհվածա, այդպես փորձենք օգնել, եւ այն ինքը մեծ աշխատանք է, ուզում ենք այդ կարգի բերենք, անկեղծ մի նպատակ ունեմ, որ ուզում եմ իրականացնել, չգիտեմ, Աստված ինչքան կյանք կտա, ուզում եմ, որ Ալբերտի անունով տուն թանգարան սարքեմ, ու ուզում եմ, որ մի հարկ ամբողջությամբ նվիրված լինի մեր յուս հերոսների հիշատակին, ու ես մեկա դա անելու եմ, չգիտեմ ինչ կերպ, բայց անելու եմ, որովհետև դրա պահանջը կա այսօր, գիտեք, կա հանրային պահանջ, այդ ամեն ինչը մենակ իմ ցանկությունը չի, երևի թե շուտով կլինի ինչ-որ նախադրյալներ, որ մամուլասուլիս կունենանք ու կխոսանք այդ թեմայի շուրջ, ու չգիտեմ, մեկ էլ մի բան կուզենայի ասել, արձանի հետ կապված քննարկումները եղել, ես չեմ ճանաչում այդ մեր հայրենակցին, ով լիճքի ցավոնցով, ինչ-որ փոխնախարարը, թե ով գելա, որ բյուջե չկա, դրա հետ ընդհանրապես կապ չունեմ, բայց ողջունում եմ այդ մարդու միտքը, ով նախաձեռնել այդ թեման, իսկ դեկտեմբեր ամսից երիտասարդներ կան, երբ որ իմ հետամակագրությունով շփվեցինք, հետո հանդիպեցինք, էլի նույն թեման էր, արձանի, բայց որոշեցինք, որ այդ արձանը պետք է լինի հավաքական, հիմա ես ունեմ իր գծագրերը, բայց չեմ լուսաբանի, կսպասեմ մակետը լինի, շատ հանրաճանաչ քանդակագործանում այդ այդ աշխատանքը, ու այսինքն արդեն ընթացքի մեջ է, այո, ինքը Ալբերտի արձանը չի, ինքը հավաքական, հավաքական հայ զինվորի, հավաքական հայ զինվորների արձանը լինելու մակետը շուտով պատրաստ կլինի, հետո այդ տղայի հետ մամուլասուլիս կտամ, բոլորը կիմանան։ Իսկ որտեղ է տեղադրվելու, պարոն Հովայանյան, թե դա է հաղթանակի զբոսայգում ենք, մտածել ենք այդպես, հələ չենք քննարկել, բայց մտածել ենք, չեմ մտածում, որ կմերժեն ինձ, իսկ զուտ Ալբերտի արձանը, որ կանգնեցվի, այդ իմ նախաձեռնությունը չի կապչունը, բայց էլ եմ ասում, ողջունում եմ այդ տղային, այդ մարդուն, ու այո, պետք է կանգնի, ոչ թե իմ տղա որպես, չէ, որպես ինքը հավաքական կերպար, հիմա այսօր, էլ եմ ասում, ես
տարածք եմ ման գալիս, որ նորմալ մի բան, որտեղ մեր որտեղ որ ես եմ ապրում, հարմար չի, կողքի մի հողակտոր կա, ասենք ասեմ, հարևանս չի ուզում ընդառաջի կամ վաճառի, չգիտեմ, ոչ մի կերպ, ասեմ, բեր սարքենք այդտեղ, որ ես երեխեքի հիշատակը լինի, չեմ գնալու ես ասենք ուրիշ տեղանը։ Անգամ այդ նպատակի համար չի փորձում առաջանալ։ Ոչ մի կերպ չի ուզում։ Այն նման հայր ունենք, դրա համար էլ այսօր ունենք այն, ինչ ունենք այսօր։ Հիմա դրա համար փորձում ենք, որ մի ուրիշ տարածք գտնենք, որ այդտեղ սարքենք, ու ասեմ, հանգարանի մասին է խոսքը, այո, այո, ու ասեմ, այդ ամենա իմ համար ամենադժվար բանն է լինելու, որ ես ամբողջ օրը պետք է լինեմ այդտեղ, պետք է տեսնեմ, պետք է խոսեմ, պետք է լսեմ, ու այն երեխեքը, այն մարդիկ, որ պետք է գան, դու պետք է ամեն օր շփվես։ Ես այսօր փորձում եմ հարինանվեր ինչ-որ մի բան անել, չգիտեմ, որ ինքը մնա։ Ոչ թե փորձում եմ իմ համար ինչ-որ բան կառուցել, ես փակ աստես ունեմ ամեն ինչ, ապրում եմ, խնդիր չունեմ։ Ինձ բավականին մեծ գումարներ են փորձել փոխանցել արտասահմանից, ես չեմ ընդունում։ Բոլորը ուղարկել ենք հայահամահայկական հիմնադրամ, անգամ իմ տղայի ծաղկեպսակների, ծաղիկների գումարը, որտեղ դա պետք է այդ ժամանակ։ Իսկ այսօր ինձ հարց են տալիս, էլի կոչ կանեք, ես նման բան չեմ ասի, որտեղ այսօր ես ինքս ունեմ հարց, որ պետք է լուծեմ, ու երբեք ոչ մեկ չմտածի, որ ես պետք է ինչ-որ մեկի վրա բերլինեմ կամ պետության վրա, չէ, ես կանեմ այդ ամենը, չփառք Աստծո, մենք 10-ականի միլիոն հայ ենք, ժողովուրդ, եթե ամեն մեկս ուզենանք անգամ 1 դոլար ներդրում անենք, մենք այս ամենը չկարանք անենք, ու մենք պարտավոր ենք անելու։ Ես այսքան ժամանակ չեմ, չգիտեմ, եթե նկատած լինեք, ես չեմ ասել իմ որդին, իմ Ալբերտը, չէ, ասել եմ իմ տղաները, ես բոլորի համար եմ ասել։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Հովանեսյան, նման զրույց ընձեռնելու համար, շնորհակալ եմ։